एंजिन प्रोजेक्ट कम फाग बजने तरीका नहीं के रुचान है एक उस आजाद तंत्र सकान को तो शाह गोरचोग ने री रेस्ट्रूम ने रा रेलू मासिन हार्ट से जे कुछ चोख इकोनॉमिक का इना खरार वाहन के रुपया खतरे में पान के रुपया अगली गोरचन զբաղվում է ծրագրային ապահովման պրոդուկտներ արտադրելով մասնավորապես ERP համակարգեր շինարարական ընկերությունների CRM համակարգեր մեծ ընկերությունների համար պլանավորում են 11 աշխատակից ունենալ բարձր վարձատրվող ընդհանուր առմամբ ECOS ազատ տնտեսական գոտու մասին կարողանա ավելացնել նաև այն որ այս պահին կա 8 շահագործող, որից ակտիվ են ընդամենը 3-ը, բայց այս տարվա սկզբից էական հրազդանում գտնվող այս ազատ տնտեսական գոտին ընդհանուր առմամբ ծառայություններ մատուցող ընկերությունների համար հարմար ազատ տնտեսական գոտի է, բայց այս տարվա սկզբից արդեն ևս 3-4 ընկերություն դիմել են զգացվում է էական ակտիվություն, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, սա նշանակում է, որ ըստ էության թվային տեխնոլոգիական ոլորտի ընկերությունները ծավալվում են նաև դեպի մարզեր և սա շատ կարևոր է, որ Երևանում միայն կենտրոնացած չլինեն, այստեղից բխող սոցիալ տնտեսական և կրթական արդյունքներով և կարծում եմ պետք է մենք էլ ամեն ինչ մտածենք, որպեսզի քաջալեր ենք ընկերություններին, IT ոլորտի ընկերություններին, տեխնոլոգիական, որպեսզի մարզերում ավելի ակտիվ գործունեություն ծավալեն, այդ առումով շատ կարևոր նախագիծ եմ համարում։ Խնդրեմ հարցեր, չկան հարցեր, ըստ այդ ընդդրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։